Կարողանալ ապրել այսօրվա մեջ մեծ երջանկություն է։ Լիարժեք ապրել ներկայում նշանակում է լինել ժամանակի մեջ եւ զգալ ժամանակը։ Ողջույն, Կանգարում նորից ես եմ եւ իմ այսօրվա հաղորդման հյուրը։ Հեռուստատիտողներ, ինչպես տեսնում եք, մեր կանգարի հյուրն է այսօր, բեմադրիչ, սցենարիստ, դերասան, էլ ինչ որ բան կա ավելացնում։ Չէ, սցենարիստ չէ։ Սցենարիստ չէ, բայց ձեր բեմադրիչը։ Բեմադրիչ, դերասան, ես գրում եմ, իմ պիեսները ես եմ գրում, բայց սցենարիստ, սցենարը կինոյի համար է, ես թատրոնի համար եմ։ Եթե ինչ որ բան կա ավելացնելու, ավելացնեմ։ Ես շատ սիրում եմ Նարեկ Դուրյանը։ Նարեկ Դուրյանը մեզ համար արդեն շատ հարազատ, ինձ համար առավել ևս դեմք է դարձել։ Այսպիսի մի բան կասմա, ինչու՞ն, ինչպեսին չի փոխարինում, ինչպես է, ինչույթ շուտ չի գալիս։ Ես ուզում եմ այսպիսի ավանդական հարցնեմ, ինչպես եք։ Ասի մի քիչ շփոթացնեմ ձեզ, էլի ասես խառնեմ իրար։ Շատ լավ։ Շատ ուրախ եմ։ Լավ եմ։ Տրամադրությունը նորմալ է, գործերը նորմալ են։ Դուք սկսած են մոմենտից, որ սիրածդ աշխատանքով է զբաղվում։ Դա այսօր 21-րդ դարում լյուքս է։ Իսկապես դա լյուքս է։ Ամեն զբաղվել անել այն, ինչ սիրում ես, այսօր դա լյուքս է։ Մարդիկ կան բարձրագույններ են ավարտում, մեծ-մեծ դիպլոմներ են վերցնում, տանջվում են տարիներով սովորում եւ ցավոք իրենց մասնագիտության մեջ աշխատանք չեն գտնում։ Ուր մնաց դերասանություն, արվեստ, թատրոն եւ այլն, կարողանաս գլուխդ պահել այս գործով։ Էնպես որ ռուսերը ասում են՝ «Նինա դգնիեվից բոգը», ամեն ինչ նորմալ է, ողջ ենք Փառք Աստծո։ Փառք Աստծո։ Նարեկ ջան, ուրեմն հաղորդման խորագիրը այսպեսին է՝ Կանգար 2-ի համար, եւ ես այսօր քեզ համար իմ կարծիքով շատ հետաքրքիր եւ անակնկալ հյուր եմ պատրաստել։ Որ քիչ անց մեզ կմոտենա, մենք մի քիչ կզրուցենք դեսից դենից, մինչև մեր հյուրը գա։ Միայն միաժամանակ ապրես երկու մայրաքաղաքներում, իրարից շատ տարբեր, բայց նաև քեզ համար շատ հարազատ։ Փարիզը։ Ես բախեցի ասես եւ իրար այդքան նման։ Չէ, ես հասկացա, որ իրարից շատ տարբեր, բայց նաև քեզ շատ հարազատ։ Բայց վերջին տարիներում կարծես ավելի շատ դու գտնվում ես այստեղ քո ծննդավայրում։ Այն ինչը կա։ Մամայի մոտ։ Ինձ համար ես միշտ կրկնում եմ, կրկնվել եմ եւ միշտ կասեմ. Երևանը ինձ համար մայրս է, Փարիզը հայրս։ Ահա, փաստորեն դուք վերադարձել եք մամայի մոտ, մայրական։ Դա էլ կա։ Ես էստեղ մեծացա, էստեղ այն պիտոնքից եւ այլն մայրական կաթը էստեղ ստացա, ամեն ինչ էստեղ ստացա, իսկ կայացա, տղամարդ դարձա, հասկացա ինչ է կյանքը Փարիզում, փաստորեն։ Ցավոք մայրս եւ հայրս բաժանված են։ Ես ու մեկ ընդերը, մեկ էստեղ, մեկ մամայի մոտ, մեկ papայի։ Իսկ որտեղ է քեզ ավելի լավ զգում։ Նայած ինչու։ Նայած ինչ եմ անում։ Բայց իհարկե աշխատանքի առումով Երևանում ես ինձ ավելի լավ եմ զգում։ Շատ հստակ մի պատճառով եմ ես ինձ Երևանում լավ զգում, որովհետև հանդիսատեսը այս ես չունեմ այնտեղ։ Հարցը շատ պարզ է։ Շատ հստակ, եթե Փարիզում լիներ հայկական թատրոն եւ Ֆրանսա հայություն լիներ հայախոս, ցավոք հայախոս չի։ Բայց տարօրինակ է, այդքան մեծ համայնք հայկական, ոչ մի հայկական թատրոն, չէ՞։ Գիտեք ինչա, որովհետև պետք չի մոռանալ մի բան, ես այն նոր շեշտեցի, ասեցի, Ֆրանսիայի հայությունը հայախոս չի, կատարվում է միահավոր ասիմիլացիա, լեզուն մոռանում ենք, արևմտա հայերենը ահավոր մեջ նահանջի մեջ է, կան լավ խոսողներ, բայց շատ քիչ կան լավ խոսողներ, եւ ուրեմն թատրոն գնալ պետք է տիրապետես լեզվին, որպեսզի թատրոն գնաս։ Եթե ես Փարիզում ունենայի նույն հանդիսատեսը, ինչ էստեղ, չնայած
ես Երևանը սիրում եմ, այնուամենայնիվ ես Երևանը սիրում եմ։ Այ փաստորեն 3 խոշոր ներկայացում, չէ՞, Սելավին, Հորաքույրը Փարիզից եւ այս վերջին ներկայացումը, եթե 3 չէ, ավել։ Ես այս 4 տարվա մեջ այն բախտավոր անձնավորություններից եմ, որ հիմա հաշվենք, Մորակույրը Փարիզից 5-րդ տարին է, Սելավին 4-րդ տարին է, Շեխշելաֆանը 1 տարի է արդեն, Դոնժուանավյան 3-րդ տարին է, Նեմեսիսը մի քանի ամիս։ Եվ բոլոր անշլանք, եւ 5 տարի այս ներկայացումը բեմից չի իջնում։ Գոնե գիտես որն է քո հաջողության գաղտնիքը։ Ոչ, չգիտեմ։ Գիտեք ինչ է, այդպես վախենում եմ մեծամիտ բան չասեմ, որ այդպես հաջողության գաղտնիք, չգիտեմ, հավանաբար մեկ բան կա, ես կարող եմ ասեմ իմ սկզբունքը նայ, որպեսի թատրոնը այսօրվա մասին խոսի։ Ես չեմ ասում, որ պետք չի դասական եւ այլն ակադեմիական թատրոնը, իմ անձնապես իմ մոտեցումը թատրոնին շատ տրուբադուր է մոտեցումը, այսինքն ես ուզում եմ որպեսի ինչպես էր ժամանակին, չէ՞, ձիերով գալիս էին բալագան թատրոնները, ինչպես էին Թատր դելա արտե եւ այլն, գալիս էին, տեղավորվում էին, թատրոնը սարքում էին, բեմը սարքում էին, խաղում էին, ասում էին սա այսպես գրիչ է, նու գրիչ չկար այն ժամանակ, թուրա այսպես սա բաժակա, այսպես սա սեղաննա, պայմանական ամեն ինչ, մեկը չար էր, մեկը բարի էր, եւ խաղում էին ներկայացում, այդո դրամերը հավաքում գնում էին, չէ՞, նստում էին ձի, գնում էին ուրիշ տեղ, ինձ համար թատրոնը սա է, այդ տրուբադուր էի, դրա մեջ կա թե արվեստ, դրա մեջ կա ժամանց, դրա մեջ կա բուժում, մարդկանց գյուղացիները գալիս էին, հոգնած նայում էին, ուրախ խանում գնում էին, դաստիարակում, դրա մեջ ամեն ինչ կա, առանց ամբիցիայի դաստիարակում ենք ձեզ, բարձացնում ենք մեր մակարդակին, բանի, ես դա իմ թատրոնը չի։ Դրա համար պատասխանելով ձեր հարցին, ես ամեն ինչ անում եմ, որպեսի երբ գրում եմ նյութը, առաջին հերթին մտածում եմ ինչքանով նա ակտուալ է այսօր, ինչքանով ինքը ակտուալ է այսօր։ Պարզապես Մորակուվիրի ակտուալությունը երկար տևեց, որովհետև մեր մոտ միշտ կա այդ խնդիրը, ամուսնանալ հարուստի երեխայի հետ կամ չգիտեմ հարուստի հետ, որպեսի դուրս գալ երկրից։ Դրա համար ինքը ակտուալ մնաց բավականին երկար ժամանակ, հիմա ինչքանով մյուսները ակտուալ կմնան, չգիտեմ։ Այ քիչ առաջ ասացիր, որ ես սիրում եմ Երևան քաղաքը, Նարեկ Դուրյանը եւ Երևանը, եւ Երևան քաղաքի ամենահետաքրքիր կանգառը Նարեկ Դուրյանի համար, որ երբևէ չի ունեցել է։ Ու, այդպես չէի մտածել, եթե իման այդպեսի հարց եք տալու, Երևանի իմ կանգառը։ Այ կան կանգառներ, որ միշտ ժամադրվել ես, այնտեղ հետաքրքիր պատմություն ես ունեցել, թեկուզ այդպես կանգառներ։ Ո՞տեղ մեր կանգառներ անուններ ունեն, չէ՞, օրինակ ժամադրվում են, կգա Սայատնովայի կանգառի մոտ, կամ օպերայի կանգառի մոտ, կամ չգիտեմ, Իսակյանի կանգառի մոտ, եւ այդ կանգառները միշտ իրանց պատմություններով լեցուն են։ Ինչու՞ էս տղաների ժամադրման վայրը կամ աղջիկների, ունես այդպես մի կանգառ ունեցել։ Ընդհանրապես ժամադրության ժամանակ կանգառը լավ բան չի, ես կեղծ ասեմ, ես դամար ուզում հիմա հիշեմ ինչ կանգառի, ընդհանրապես կանգառները զարմանալի բան ձեզ ասեմ, հիմա ինձ համար կանգառները բարձր իմաստով միշտ կապված են մի հատ շատ զարմանալի մի բանի հետ։ Ինչ խուլիգան բան եմ ասում։ Հա ոչինչ, կարելի միշտ խուլիգան։ Ձնագնդիկով խփելու հետ մարդկանց, որ չէ, իսկապես ասեմ ինչու։ Ասեմ ինչու։ Զարմանալի բան եմ ասում, ասեմ ինչու։ Ուրեմն ժամանակին, երբ Երևանում ձյուն էր գալիս, ես չգիտեմ ինչ եղավ, աշխարհ փոխվում է, դա անկասկած, որովհետև եթե Նիցայում ձյուն է գալիս, այստեղ արև ձմերը, ինչ որ մի բան այն չի, բայց սա ուրիշ նյութ է։ Երբ ես չեմ հիշում Երևանում ձմեր առանց ձյուն, դա անհնարին բան էր, դա մենք սպասում էինք, որ ճիշտ որտեղ որ ես ապրում էի, Թումանյան թանգարանի մոտ էի ապրում, այնտեղ Թումանյանով է մեր մուտքը, ճիշտ մեր այդ դիքը, որ իջնում էր դեպի մեր բակ, ճիշտ դիմատը 8-8-8 համարի տրոլեյբուսի կանգառն էր, մի քիչ վերև, եւ մենք միշտ սպասում էինք, երբ ձյուն էր գալիս, որ տրոլեյբուսը այդտեղ կանգնի, որովհետեւ ինքը երբ սկսում էր շարժվել, ինքը երբ հասնում էր մեզ, դեռ թափ հավաքած չէր, եւ դռները մինչեւ վերջ փակված չէին, եւ մեր դա գերագույն հաճույքն էր ձնագնդիկով խփել ներսի գտնող, հիմա որ մտածում եմ, ասում եմ, շխուլիգանություն են գարել, հիմա որ մտածում եմ ինչեր ենք մենք արել,
Ես 1% երեխեքի ցույլ չեմ տալիս որ անեն։ Իմ արածի 1%-ը։ Բայց իրանք իրենց արածներն են չի անում։ Երևի չէ։ Սա հարց առաջացա, բոլոր մարդիկ գոնե մի անգամ իրենց կյանքում խենթություններ անում են։ Արվեստագետները գուցե մի քանի անգամ ամենախենթ արարքը կան։ Արվեստագետները չեն անում մի անգամ։ Ամիշտ անում են, մի անգամ չեն անում։ Չէ։ Այս այդ կյանքի ամենախենթ արարքը, որ երբևէ չի արել եք։ Իմ կյանքի ամենախենթ արարքը, որ ես արել եմ, երևի որ Մարսելից գնացի Փարիզ, հավանաբար։ Մարսելում էի կապը։ Այո։ Որովհետև գիտեք ինչ է, երբ ես եկա Մարսել, ես բացարձակապես դեր չտեղավորված Մարսելում ես ռիսկ արեցի նորից էմիգրացիայի դիմել, նորից զրոից։ Գիտեք, դժվար է։ Նախ եկա Ավստրիա, զրոից սկսեցի։ Երկու տարի հետո քանդեցի այդ ամեն ինչը, ասեցի լավ չի։ Գնացի Մարսել, երկու տարուց հետո քանդեցի այդ ամեն ինչը, գնացի Փարիզ։ Երևի իմ ամենա, միայն Մարսելից Փարիզ չի, Ավստրիայից Մարսել էր։ Ամենամեծ խնդրությունը դա է եղել, որ քանի անգամ տեղավորվել եմ, բշրել եմ եւ նորից եմ սկսել։ Արդեն դուք նորից սկսելուց երբեք չեք վախենում։ Հա հիմա նորից սկսել եք։ Դա էլ է խնդրությունը։ Հիմա նայեք, Պաստորեն, շատ կոպիտ մի բան ասեմ, հիմա Երևանում եմ նորից սկսել։ Պաստորեն, ես նորից այն ինչ որ ես տեղավորվել էի արդեն, ոչ մի բան չեմ կոտրել ընտանիքս եւ այլն, բայց նորից Պաստորեն, որովհետեւ գիտեք, ես եկա Երևան, ես Երևանում բավականին արդեն անծանոթ անձնավորություն էի դեր, այսինքն ես եթե եկա Երևան, ինձ շատ մարդ չէր ճանաչում, որ ասեմ այդպես, ինձ շատերը ճանաչում էին, չէ՞։ Եկա ներկայացումս սուսիկ-պուսիկ մենակով արեցի, նորից խենթության տեսակ մներ։ Իսկ բան կասեմ, կանգար ակնթար դու հիասքան չես, այդ կյանքի որ ակնթարտը կուզենայի կանգնել։ Դա հայտնի է, դա բանի խոսքերն է։ Գյոթեի խոսքերն է։ Հա, եթե չեմ սխալվում, Ֆաուստից է։ Կյանքի որ ակնթարտը ձեր կուզենայի կանգնել։ Ձեր կյանքի 20 տարեկան։ Երևի ոչ մի օրիգինալ բան չասեցի, չէ՞, 20 տարես։ Ահ, ոնց կուզենա։ Նույն թող չկանգնի, թող մի 3 տարով հետ գա, բայց այս խելքով լինի։ Հա-հա։ Մի 3 տարով։ Ինչ կփոխեի։ Ինչ կանեի, որ այն ժամանակ չեք արել։ Դրան չպատասխանեմ։ Մի պատասխանեմ։ Այդ հարցին չպատասխանեմ, որովհետև ինձ թվում է այդ հարցի պատասխանը բոլորն էլ ունեն, այնը բոլոր հանդիսատեսներ, հերոստատիտողներն էլ ունեցան այդ հարցի պատասխանը։ Շատ բան։ Walking and when she passes, each one she passes goes ah. When she walks. Ներկայացնեմ Սամվել Բաղինյանին, դերասան, եւ նաեւ տեղեկացնեմ, որ Սամվել Բաղինյանը եւ Նարեկ Դուրյանը սովորել են նույն կուրսում 4 տարի։ 4 տարի։ Առավոտից երեկո, միասին։ Առավոտից երեկո, եւ ես կարծում եմ դուք իրար մասին ասելու, պատմելու ինչ որ բաներ կունենաք, շատ բաներ կունենաք, բայց ամենակարևորագույն բաները կասեք Սամվել եւ Նարեկ փոխհարաբերությունների մասին։ Մենք Նարեկին շատ երկար ենք զրուցել ամեն ինչից։ Նարեկ, կարծում եմ հաղորդում ինչի մասին, ասում ամեն ինչի։ Դե քանի որ Նարեկի հետ շատ երկար եք զրուցել։ Դրա համար էստաֆետը հանձնում ենք քեզ։ Նարեկից էլ մեծ եմ մի 4 տարով։ Հա։ Այո։ Ես անգից պիտի ասեմ, որ Նարեկը մեր ուրախությունն է, մեր կուրսի պարծանքն է, առանց չափազանցացնելու, որովհետև չկարմրացնես ինձ։ Այո, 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 այո։ Մենք հանդիպում ենք վերջերս Փարքաստո, եւ դա հետաքրքիր բան է, որ Նարեկի վերադառնալուց հետո մենք արդեն կուրսով վերջին տարիներին, այս մի քանի տարիներին շատ հաճախ հանդիպում ենք, շփվում ենք։ Դες պետք է լինի, չէ՞, մեկը, որ կազմակերպի, որ բոլորը հանդիպեն։ Սամվելը մեր մտածած լավ մոտոր է շատ։ Ես էլ որ եկա Լեհաստանից, ու ամիջապես էս կուրսի է շփումը մեր նախկին ընկերների։ Աստված իմ, ավելի քան 30 տարի հետո այսպես է շփումները լինում ա։ Բայց իշտ օրնակ բան է, չէ՞, ժամանակը։ Քեզ թվում է 30 տարի, մեկը գալիս է, տեսնում ես, հանդիպում ես, վարկյաններ հետո քեզ թվում է չի էլ եղել այդ ժամանակը։ Կարոտախտը, հա, հայերեն բառը, նոստալգիա, միշտ կա։ Ու ես, որ նայում եմ մեր Նարեկը
շատ հետաքրքիր ելույթներ ա ունենում հերոսապեսությամբ, երբ որ հյուր ա լինում, իր խոսքը շատ անգեղծ ու շատ հետաքրքիր ա, եւ այդ նոստալգիան զգացվում ա, հետաքրքիր բան ա, ժամանակին լինելով մի քիչ ըմբոստ այդ կոմունիստական այդ իրավիճակում, ուներ Նարեկը այդ բանը, պապան դրսում էր, ինքը կոմերիտական չէր, ամեն երբ ուզում էին իրան կոմերիտական դարձնել, միակն էր, ես էլ ամոթախոստովան էր, կուրսի կոմերիտմիության քարտուղարն էի, եւ ինձ լցել էին այդ գործին, որ Նարեկին բերեմ կոմերիտմիության գիրկը, ինքը ամեն երբ դեմ էր. Ոչ, չստացվեց, որովհետև նույնիսկ հիշում եմ, շատ հրաշալի տղա էր Նարեկը, աշխույժ, հիմա իր այնպես ոչինչ, գիտեք, պատահական ոչինչ չի լինում, նա կուրսում շատ բնական, շատ անկեղծ, այնպես ինչպես ինքը հիմա խաղում է իր հրաշալի ներկայացումները, այդքան բնական ու անկեղծ, այդպեսի պատանի էր այդ տարիների Նարեկը, որ մի անգամ շատ զորեցին ինստիտուտի այդ կոմերիտական ղեկավարությունը, բանը ամեն ինչը, ասեց, ինչ եք ուզում, ես պետք է գնամ պապայիս մոտ, մայստրոն այնտեղ էր Եվրոպայում, էր ասեց, ձեր Լենին պապիկի պատճառով ես չգնամ պապայիս մոտ, որովհետև եթե կոմերիտական դառնար, բանակ, բան արդեն խոչընդոտ էր, հետաքրքիր էր շատ, նա շատ զարմացած տղա էր ինստիտուտի տարիներին, հաճելիորեն զարմանքով էր ընկալում ամեն ինչ, կարետ, այդ ընկալում ամիջական, եւ հետ չեմ մոռանում, ինքը հայկական կրթություն ունի, սա զարմանալի բան է, տեսեք, ռուսական ներողություն խառնեցի, ռուսական կրթություն ունենալով Նարեկը, հա, ռուսական կրթություն ունենալով Նարեկը այսօր հրաշալի փոխադրություններ է անում, պիեսներ է գրում, ձևափոխում է, օրինակ նույն մորակույրը Փարիզից, եթե հիմա բեմադրվեր այդ անգլիական տարբերակով, երևի այդքան բան չտար մեր հոգուն, ընդամենը կնոջ տղամարդու կնոջ դառնալու այդ պրիոմը, բայց իրա բեմադրության մեջ այնքան հետաքրքիր հարցեր կան, այնքան հետաքրքիր դիալոգներ կան, բոլորովին ուրիշ պիեսա դառը, ունենալով հայկական կրթություն, այս մարդը պիեսա գրում, ունենալով ներերություն ռուսական կրթություն, նա պիեսներ ա գրում հայերեն, բեմադրում եւ անում, ի պատիվ Նարեկի ասեմ, մի հանգամանք, հայրենի նկատմամբ այդ սերը, չնայած ռուսական կրթություն ուներ, հիշում եմ մի անգամ, ոնց որ Կոլոմբոսը Ամերիկա հայտնագործեց, ասում էր, հնայի, ռուսերենն այսքան պոպուլյար էր, չէ, շրջանում սովետական, նույնիսկ էլիտար էին համարում ռուսական դպրոցի սաները եւ այլն, բայց ինքը ինչ ասեց, ասում է, հնայի, ռուսը ասում է, գլազա աչքի, ռուկի պերչատքի, հա, դոժձիկ, ասենք, պլաշ կամ զոնտիկ, բայց հա հայրենը, ես ինչ երաշտություն կա հայրենի մեջ, հիշում ես, աչքեր ակնոցներ, ձերքեր ձեռնոցներ, անձրև անձրևանոց, այսինքն այդ սերը հայրենի նկատմամբ, հա, գենետիկորեն նրա մեջ կար, բնական է, դրա համար այսօրվա իր հաջողությունը կապված հայթատրոնի հետ, կապված իր գործունեությանը, դու հասկացա՞ր, թե որտեղ է քո հաջողության գաղտնիքը, ես քիչ առաջ այդպեսի հարց տվեցի, ասում երկար տարիներ քո ներկայացումները բեմից չեն հիշում, գոնե գիտես որտեղ է քո հաջողության գաղտնիքը, ասես չգիտեմ, սաղ ֆանատիկ աշխատասիրության, ես նույն բանը, մայեստրոից եկող, ես ասեմ, տաղանդը դա նաև աշխատասիրություն, ես չեմ հավատում, որ ասում շնորհքով ա, բայց աշխատասիր չի, արդեն այդ չի, լիարժեք չի, եւ իրա պապայից եկող Նարեկ ջան, այդ աշխատասիրությունը, ֆանատիզմը, անհանդուրժողականությունը, թափթփվածության, կիսատ-պրատ անելու, նա տաժանակիր աշխատավոր է, շատ լավ առումով, դրա համար էլ պատահական չի, որ մենք սկզբից ասեցի առանց կոմպլիմենտի, որ մենք հպարտանում ենք իր կուրսով, ընկերներով, մեր Նարեկի հաջողության համար, տեսեք, շատ կարճ ժամանակում նա կարողացավ, հա, Միքայել Պողոսյան, Հրանտ Թոխածյան, Վարդան Պետրոսյան, որոնք արդեն ասպարեզում էին, Նարեկս եկավ եւ ես վերջի մի քանի տարիներին կանգնեց նրանց կողքին եւ ունենալով նաեւ մի առավելություն, ինքը նաեւ գրում է, ինքը նաեւ բեմադրում է, ինքը նաեւ խաղում է, սա շատ բարդ, շատ բարդ աշխատանք է, եւ 3-1-ում, այո, այո, չլավիքի ասի, մի բան էլ պետք է ասեմ, Նարեկը ուզում է ամաչի, ուզում է վիրավորվի, տեսեք, մեկ ուրիշը լինելով Փարիզում, ունենալով բիզնեսմեն տիկին, ունևոր աներ, ուց են նստեր, զբաղվեր բիզնեսով, ինքը փափուկ բարձերով վայելեր կյանքը, բայց նա չկտրվելով թատրոնից, ավելին Հայաստանից տանելով մեր դերասաններին շատ ալինում առիթներ, որ տղաները հիշում են, ասում են, այդ ծանր պայմաններին, ցուրտ ու խավարտաներին, Նարեկի միջոցով մենք ապրուստ էինք հայտատում, տարավ նրանց այնտեղ, արեց իր փորձարարական գործունեությունը, եղավ ինքը թատրոնի մեջ, նաև մարդկանց օգնեց, դա կարևոր հանգամանք է, եւ այսօր այստեղ է մեզ հետ մեր կողքինը, երբեմն Պարոնյանի ասած նրբացուցիչ դեպք հանցանած, ասում ենք, դե պայմաններն էլ իհարկե, սիստեմը փոխվեց իհարկե, Ղարաբաղյան պատերազմ, շատերը հերացան թատրոնից, չէ, բայց դա ընդհանրապես արդարացում է,
Տես Նարեկն էլ փոփոխություն նորից չգտնեմ քիչ առաջ վասածած։ Ուներ հնարավորություն գեղեցիկ կյանքով ապրելու, թատրոնից հեռանալու, բայց այդ ֆանատիզմը, այդ իր մեջ եղած ձգտումը, նպատակասլացությունը նրան երբեք չի շեղել թատրոնից եւ հասրել այրա նպատակին։ Կարևոր հանգամանք։ Մերսի սա։ Այո։ Նարեկ ջան, ուրեմն քեզ հյուր գտնելու այս որոնումների ընթացքում զանգեցի ձեր համակուրսեցի Լարիսային։ Այո։ Քոչարյան Լարիսային։ Ինքը չգիտեմ ինչու ասեց շատ մեծ հաճույքով Նարեկին անչափ կբարևես, ես վաղուց իրան չեմ տեսել, ես իրան շատ սիրում եմ, բայց խորհուրդ տվեց, որ Սամվելին ինձ հետ։ Ահա, ուրեմն պասա տվել Նարին։ Ասեց, ես մի քիչ վատ առողջ եմ, այսպեսի տեսքով չեմ ուզենակամ, բայց ես ուզում եմ անպայման փոխանցել Լարիսայի ողջունի խոսքը, որտեղ երկար զրուցեցինք, շատ բաներ պատմեց, բայց ասեց, գուցե Սամվելը գա, որովհետև Սամվելը շատ լավ է խոսում, ասեց։ Ոչ միայն կարդում, այլ նաև լավ խոսում։ Չէ, վերջերս էլ առիթ եղավ մեր Կարեն Քոչարյանի հաղորդումներ, երկրի գանձերը, Ադաներ հյուր եւ ես եհյուր, էլի խոսակցությունը գնաց Նարեկի շուրջը, երբ որ հանդիպեցի։ Հա, ասում եք, որ դուք հանդիպում եք Նարեկի շուրջը խոսակցություն։ Հա, լինում անպայման, եւ Նարեկի շուրջը, եւ Կարենը Քոչարյան, որը հերոստատեսությամբ հայտնի է, Լարիսան Քոչարյան Սունդուկյան թատրոնում է, ցավոք մեր 20 հոգին դերասանական այդ կուրսի շատ շնորհալի երեխեք, ցավ ես ապրում երբեմն, որ մեծ իմաստամբ ունենալով տվյալներ, ունենալով հնարավորություն, ցավոք սրտի այնպես դասավորվեց կյանքում։ Միաթե Մոնղոլիայից ունեին։ Այո։ Չամին Չուլուն Լովսան Գոմբինտ։ Այո։ 4 տարվա մեջ ես ազգանունը վերջապես սովորեցի։ Բայց Չամին Չուլուն Լովսան, բայց շատ լավ աղջիկ էր, լավ աղջիկ էր շատ։ Եվ ասում են այսօր Մոնղոլիայում շատ հայտնի դերասանուհի։ Ըստ վերջի տվյալների հայտնի դերասանուհի է, Մոնղոլիայում լավագույն դերասանուհիներից մեկն է եւ մի ժամանակ էլ մշակույթի նախարար։ Նախարար, ես եմ լսում։ Մոնղոլիայում Չամին Չուլուն Լովսան Գոմբին։ Կարևոր է, սովորել եք, երբ չեք մոռացել։ Եվ ասեմ, որ մի հանգամանք էլ պետք է շեշտեմ, որ մեր ժամանակ ուրիշ մտածողություն կար, հա։ Այսօր ենթադրենք, եթե սովորում է որևէ հայտնի մարդու, ցավոք այսօր ավելի հայտնի են բիզնեսմենները, օլիգարխները, պաշտոնական մարդիկ, զավակը որդին սովորում է որևէ տեղ, մի քիչ ուրիշ տպավորություն է։ Այն ժամանակ մեծություններն այլ չափանիշներով էին, որ Օհան Դուրյանի մայեստրոյի տղան մեզ հետ սովորում էր, դա մեզ բնավ չէր անընդհատ հիշեցնում ու կաշկանդում։ Դրանպես ինստիտուտը այդ ժամանակվա դասակոսական կար, ես չգիտեմ, այսպես որ խոսում ենք, դես ասում եմ մեկ-մեկ կարող է իսկապես լսի, բարավելենք այն բարավներ, ահա մեր ժամանակվա, չգիտեմ, բայց որ մտածում եմ, ախր այն օրը, բայց այդպես է, չէ՞։ Շատ եմ սիրում այս պատմությունը, ընկերս խենթացա ու Փարիզից եկավ, ջղայնացած էր, ասում եմ, ինչու՞ ես ջղայնացած, ասում է, երեք չարաչուր տղայիս ծնունդն էր, տղան էր մի 14-15 տարի, ասում եմ, լավ, ինչու՞ ես ջղայնացել, ասում է, մի ամիս ինձ ու կնոջս պատրաստեց, որ տնից գնանք, ասելով, որ ծնունդը, սա գնացեք, գնացինք, երեկոյան եկանք, տեսնենք ինչ, 6-7 հոգով ջահելներով նստած են, ամեն մեկը պատի մի անկյունում ծնամակներ են գրում։ Այսինքն ի՞նչ պետք ունեին ծնողներին հանեիր դուրս, եթե դու պատի անկյունը նստես, նամակ կգրես։ Մենք էլ էինք անում դուրս, բայց մենք խտտի պտտի էինք պարում, հա, այն տանը։ Եվ պտտի խտտի։ Հետաքրքիր։ Այս ժամանակվա ծնունները չգիտելի ուրիշ էին։ Երեք ասվեց Նարեկի մասին հաղորդ, բացարձակապես հաղորդում էր, որ ասին Նարեկը շատ ակտուալ է իր արվեստով, իր արած գործերով։ Գիտես ինչի ցա գալիս, որպես մարդ էլ ինքը այդպեսին է։ Այ երբ հյուրա լինում որևէ հերոստա հաղորդման մեջ, նրա խոսքը այնքան առիքնող է, երեք ասվեց, որ Նարեկի պլյուսներից մեկն էլ նաեա, որ նա հերոստատեսությամբ չի ձեռք բերել իր հանրաճանաչությունը, այլ թատրոնով։ Բայց ես էլ եմ ուրախ, բայց այդտեղ մի նրբություն կա։ Ես ուրախ եմ, որովհետև դա վաստակած համբավ է, թատրոնի չարքաշ աշխատանքով վաստակած, բայց մի նրբություն կա։ Երբ որ Նարեկը հյուր ալինում որ է հաղորդման մեջ, մարդ, որը նրա ներկայացումը չի նայել, որովհետև մի քիչ սահմանափակած չէ ներկայացումը համեմատած այդ կախարդական արկղի հերոստատեսության սփռելու հետ, բայց երբ որ որպես հյուր տեսնում են, լսում են Նարեկի խոսքը, որպես քաղաքացու, որպես արվեստագետի, նրա հարցադրումները, նրա մտահոգությունները, տվյալ մարդը արդեն անկախ իրանից ցանկությանում տեսնի այդ ռեկլամը, որ տեսնում է հերոստատեսությամբ դարձյալ, ասում է, հլա գնամ մի հատ նայեմ այդ ներկայացումները, նայեմ տեսնեմ այս մարդը, որ այսպես խոսում է, ինչպիսին է իր արած գործը դեմի վրա, այնպես որ հերոստատեսությունը սիրելի Նարեկ նաև օգնում է քեզ։
Մեր կուրսում ով աշխատեց Սամը, ասավ, ով աշխատեց, ով չէ, մենք մեր կուրսում մեզանից տաղանդավոր տղեկ կան, ինձանից էլ իրանից էլ, ուր են, չկան, սուտ բանա, ճիշտ ասում, մենակ տաղանդը չի երիքում, մի տեղ կա, որովհետև ոնց ընդունվեց, տենց ավարտեց, աշխատող ընդունվում է, այստեղ ավարտում է, ինքը այստեղ ընդունվում է, այստեղ էլ մնում է, ու ոչինչ չի փոխում. Ես միայն ուրախ եմ Սամվելի համար, ես էլ եմ հպարտ Սամվելով, իսկապես ես միշտ ասում եմ իմ կուրսեցին ա, Սամվելի իմ կուրսեցին ա, և հաճելի ա, որ կոնկերներն էլ են հայտնի, կոնկերներն են հանրացանոց, որովհետև ընդհանրապես այսպեսի գաղտնիք կա, որ մեր հայ դերասանները չեն հասկանում, արվեստագետները, ուրիշին մեծարելով նախ քեզ ես մեծարում, և դա կասկած չկա դրան, կժվում են, չեն կարողանում ասել ես ինչը լավնա։ Ազգում ես է աչկերի մեջ, որտև եթե ջղայնանում է, չէ կարողանում ասում, որ լավնա, որմը լավնա։ Այո։ Չէ։ Ես հասկացա։ Չէ, չէ ջղայնանա, չէ ասի, եթե լավնա, եթե լավ չի, որմը եթե չի կարողանում ասում, որ լավնա, որմը ջղայնա, որմը լավնա, չէ, չի կարող Արա ասեք, ասեք գնացեք, ես անցալուր գնացի ես ինչ ներկայացման, հոյակապ, շատ լավ ներկայ, ասեք դուք ձեզ եք մեծարում, դուք եք մեծանում դրանից, միայն։ Այո, պետք է հասկանանում։ Բացի է, Նարեկ ջան, ոգևորվելով, հիանալով, նրանով ինչ որ դու տեսնում ես, դա կես ստիմուլա տալես, այդպես է, և պոեզիայում, և երաժշտության, և հատկապես թատրոնի, դու պիտի ոգևորվես, դու պիտի նրան ինչ շատ դուր եկավ Միքայել Պողոսյանը, երբ որ մի առիթով ասեց, գնացի Նարեկի ներկայացումը նայեցի, ու աստվածին մտածեցի, արդյոք ես կարող եմ այդ մորաքույրը այդ ձևի խաղալ, բրավո, միայն տաղանդավոր մարդը կարող այդպես կաց, անկասկած, և հետո մի հարց էլ կա, մեր Նարեկի հաջողության ֆենոմենը նաև ինչի մեջ է, այսօր, այս դժվար ժամանակներում, այ որ ասեց ավելի շնորհքումներ կային, որոնք նստեցին իրենց շնորհքի վրա ու քայլ չարեցին, հա, ինչ է նշանակում սա, սա նշանակում է, որ ես դժվար ինֆորմացիայի բարդ ժամանակներում դերասանը, որ բեմ է բարձրանում, նա պետք է լինի գոնե մի քանի քայլ չէ, գոնե մեկ երկու քայլ առաջ լինի իր մտածելակերպով, իր մակարդակով, իր իրազեկությամբ, իր վերլուծությամբ հոգեբանական, իր հետաքրքրությամբ միջին հանդիսատեսի մակարդակից, գոնե մի քանի քայլ առաջ պետք է լինի, որ հանդիսատեսը այսօրվա ինտելեկտուալը, չենք ասում, որ համատարած բոլոր մարդիկ էժանագին արդ, չէ, կա նաև մասսա հանդիսատես, որը ունի Նարեկը, որը ունեն մեր մյուս պրոյեկտները, այսինքն հանդիսատեսից պետք է մի քանի քայլ, մեկ երկու քայլ առաջ լինի, որպեսզի հետաքրքիր լինի նրան դիտել բեմում, նրա ասելիքը լսել, նրա ասելիքով վարակվել, սա կարևոր հանգամանք է, իսկ դա աշխատանք է, չարչարանք է, ձգտում է, օրվա զարկերակը, ոնց որ երեկվա հաղորդումում հրաշալի ասել, չեմ իշում ով ասել, օրվա զարկերակը զգալը, այդ շատ կարևոր է, մի հարցով եմ ներացած Նարեկից, ասա, էդ էլ ասեք, էդ էլ ասեք, թե չէ միայն ոչ են գովելու ձեզ, սա կարող ես կրճատել, եթե ստեղծագործական գաղտնիքա, մենք Լալա Մնացականյանի հետ, որպես Գյուլի Սերյանի նախկին սաները, պոեզիայի ասպարեզ ենք վերադարձել և անում ենք պոեզիայի երեկոներ, Բաբաջանյան դահլիճում, այո, և ուրեմն զբաղվում ենք, ահագին մասշտաբ է, Նարեկացուց միջև վերջին մեր դասականները Համոզ Սահյան և Պարուլ Սևակ շատ մասշտաբային, այսպես ծրագիր ենք մշակում, աշխատում ենք, չարչարվում ենք, և վերջերս Նարեկը զբաղեցրել է Լալային իր ներկայացման մեջ, և փաստորեն ոնց որ խլել է մեր այդ պոեզիայի ասպարեզից, վախեցա, ինչի վախեցա, բայց ես չգիտեի, դա շատ լավ բան է, մի քիչ խանդով եմ նայում այդ, Նարեկ ջան, ես խնդրում եմ դու Լալային վերադարձու Սամվելին, չէ պետք չի, պետք իսենում ենք, շատ լավ բան է կանում, շատ լավ, այսօր էլ համեցիր Նարեկ ջան, ես ձեզ ինչ շնորհակալ եմ, որովհետև Նարեկն ասեց, որ ահագին ժամանակ մենք չենք հանդիպել, կարծեմ Նարեկ ջան, մեր վերջին հանդիպումը տխուր առիթով էր, համարյա մի տարի առաջ, մեր սիրելի Համիկ Սահակյանի, Համբարձում Սահակյանի մահվան տարելիցներ, և մենք կազմակերպեցինք կուրսով պետական համալսարանում, մեր համակուրսեցի Կարինե Դավթյանի մոտ, նրա նախաձեռնությամբ նաև, և այդտեղ տխուր առիթով եղավ մեր վերջին հանդիպումը, դա աստված, որ սրանից հետո միշտ այսպես լավ առիթներով մեր համակուրսեցիներով շփվենք,
եւ տխուր առիթով չհանդիպենք։ Այսպես։ Մերսի հրավերի համար, Սամվել ջան, մերսի ջեմ։ Այո, Նարեկ ջան, ինչի մասնա խոսք, ինչ մերսի։ Եղեք լավատես եւ հավատացեք, որ ամեն ինչ կունենաք անհրաժեշտ պահին եւ ճիշտ ժամանակին։ Իսկ մենք գտնվում ենք Golden Tulip Երևան հյուրանոցային համալիրում, որի դռները միշտ բաց են երևանյան բոլոր հյուրերի համար։ Հաճելի միջավայր, ջերմ մթնոլորտ։ Golden Tulip Երևան։ Ցտեսություն։ The girl from Ipanema goes walking, and when she passes, each one she passes goes ah. When she walks, she's like a samba that swings so cool and sways so gently, that when she passes, each one she passes goes.